Բոլորին ձեզ եմ ես Ալենը ու մենք այսօր խաղալու ենք Free Fire Legends-ի վրա։ Հայտան չկա։ Ըհը։ Շուտվանից իմ կանալում վիդեո չէր հերել, դրա համար ես որոշեցի վիդեո նկարեմ։ Եթե կարոտել եք Free Fire-ին, ապայման գրեք մեկնաբանությունը, թե մյուս բանում, կանալում երրորդ ուժս ինչ կցեմ, բացի են ադամանդներովից, որով հետև դրանք փողով են, հետո պիտի փող կցեմ, բան անեմ, դրա համար ես ասում եմ, ես հետո, ես խաղից հետո ցույց կտամ, թե ինչքան մարդ ունեմ, դուք ասեք, թե երրորդ ուժս ինչ կցեմ, որտեւ ինձ շատ քիչ է մնացել երրորդ ուժ կցելու համար։ Ժորջան ես կողո հետո խաղամ, աշուտ միս վիդյան կողո ես խաղամ հայերի հետ, հայ տղաների հետ, դա կասկածերի չի, ես վերջում դրուկ կտամ Free Fire-ում հենց միատ յութուբերի, բայց էդի թող մնա հետո, ճիշտ էր վիդյոներում եմ տեսել, որ իր անունը տենց է ու կորոշեմ հենց էսօր իրան դրուկ տամ։ Եկեք լավս եմ ստեղ իչնեն, զինք չկա, եկ ողոքի մեջ ես վերցնենք, ես վերցնենք, վերցնենք, Չորս եկս լավա։ Չեմ գտնում ժողովրդան, եկիք մատ այս ենց անենք, ա չորսիքսը թողի, լավ էր խպում, գնանք լուտ անենք, կորոբինով էր խպում էր, ապտե շկից եմ պատ, աշկից իչնենք առաջուծը ստե, ստե լուտ կանենք, ներքև նեղը պողկա է, տեղ հետո կիթանք, ձիմա ապտեշկը է պետք, ապտեշկը, ապտեշկը, ստա աշկիս մարդ է, ապտեշկը չան գտնում, չնենց աստեղից կան բանկա, ոտզեց ապտեշկը, մենք կայս ենց անենք, ահը,
Venga. Չիտա չգիտեմ ինչքանով կազնի, չելով չասով ամսով։ Այդե հավեսով կպել եմ։ Ուվ, շինց եվի հող, արա ադե լավ էլի, ասով հպետ, լավ էլի, շապ, ինչի համար, այդ կան չարճավ եմ, որ ինձի մինուս տաս արա, բայց ամեն դեպքում լավ հաղացինք ես մեկը, այդ որ ապտեշկից լավ լինի, շատ լավ լինի, ունակ մի 7 հատիկ ապտեշկ ունեն այ Այդ մեկին է որի կտայ։ Ինչպես տին մեկ օրես ինչ որ։ Հա, ինչպես տին մեկ ինձի մնացեի 2048 գումար, որպեսի կծեմ ինձի վերջապես իմ երազանքը երորդ ուժը, ու չգիտեմ ինչ ուժ կծեմ, դա մարի ես ասեցի գրեք կոմենտներում, թե ինչ ուշ կուզենակցեն ու եթե ես վիդյոյի տակ գոնը հավակենք լավ 10 լայք կամ միս վիդյոնը եթե տենամ 10 լայքը ես անպայման հենց այսօր ու հենց հիմա կնկարեմ դե իմ դեմքով հա իմ դեմքով միրոպես ոնց հանում այ համբալես ոնց ես հանում կնեք ժողուրջան, ոտ պիտի մտնեմ տենում ինչքա լայք հավաքը, բայց որ իմ վիդյոներ շատ քիչ եք նայում, դա մար ես քիչ եմ լայք ուզում, ու այ չում աստ է, այ չիչ կատ է, Արա, արես հիս ենց հեղա, լագատեց մի պա ինչ արեց, էդի չար սկացվա։ Եչկու իկս, բլիցերից իմա, Ոնց ասեմ, վատ եմ, հա, վատ եմ, ինչկու իկսը կտեմ, բայց վատ եմ, իմ հազատոսնը չուս, այ աղպետճան, ես կեզ այդ ինչ եմ ուզում, դու ինձ ինչ ես տալի, պետք կարասուներ ես տեղից կտա, լավ չկա չկա եկեք էվես ես ուվեց, ենք էվես ես թողնի, Հավեսով ասենց գրակում հավեսով Այս ինչ են անում գզում են իրար Նա դին է տեսը Հավես պիտիստ է Հենա Պարկվեց էլի։ Բախավ էլի։ Ինչ ասում հազիկ։ Ենա բարձացավ։
Չգիտեմ, գնամ թե չէ։ Ադե ոնց։ Հա, չի տել, ինչ ասեմ։ Ոչ TV մինուս է, բայց 10 մինուս է տալի, մի փոքր բան է տալու, 7 մինուս է տալու, գնաց։ Հայ, ոյն է մնացել, գոնի մինչև 10 հոգի ձգեմ, կարծացնեմ 3 հրանքես, բայց չի ստացի մոտ։ Լավ, եկեք հատ մտնենք YouTube։ Տեսնենք իմ կանալի տակ ինչքան է լայք հավաքվել։ Եկ հատ վիդիո կա 2 լայք Եկավ իրար հետ 6 լայք։ Հալա ոչ ինչ, հիմա մենք կնկարենք դեմքով, մոտիկ դեմքով, ոչիքրով, ասիս նկարում, լավ եկեք ստոպտամ հենց դզեմ կմիացնեմ։ Արերը մի ռոպ էլի, եկեք միանքնից հենց սենց մտնեմ մոբիզեն։ Ես ինչո։ Կարգավորումներ։ Արդ ոնց են միասում։ Ես ասենց հով։ Հա, սյո, վեր չապես։ Կողացանք եկեք մի կիչ մեծացնենք։ Հատե մեծացի։ Հանայք ոչի մեծանում։ Ահա, ապրես, եկ չէ։ Հատե մի կիչ է։ Այսենց որեսի շատ մեծալ։ Նորմալը չի երևումի մոտ։ Այսենց լավա, այսենց ընտիրա ժողորջան, սյո մտանք, սող եմ ին չի խանգալի, որեսի հիմա ես որ տտնեմ, հալա ոչ իչ փոքր էկա, բայց ոչ ինանքումը, Աչկիս է այսքանը լավա, մտանք։ Բոցի։ Տենամ ժողջան ձեզ տենամ, տենամ ես վիդյո էտակ ինչքան լայք ավաքեք։ Բաց հերը։ Իկ ունեք իր ձեն անջատենք, սյոլովա։ Չու գիտեմ ձեմ։ Գիտեմ ձեր մոտ ոնց կերևա էկրանը, բացել եմ,
Ճոճնան կամ դեմքով խաղում եմ, ու մենք հաստատ մյուս վիդեոներում է բաց դեմքով կխաղանք, բայց կողա ոչ բոլոր, գլավ թելնենք, եկե գիչնենք, այ այստը, այ այստը, ինչ ենք հանում, լշան ես նայեք էլի, Աշին անգամ են տենում բոլում համբախում։ Աշկի սերն ենք պիտ։ Եկ կորտանը ենք, լատի կորտանը թի ալավ պիտ։ Ты будешь похудеть. Ну-ка, на. Эй, на, ты сам. Урас, ничего плохо помню. Блин. Сикани, я не цек индиха помбур. I love. Մի հաղ կողմից ինձի խպում են։ Հիմա չի գիտեմ, որտ է պախկալում, պատ է չկա։ Հեշ նորվալ չի գնում հաղը։ Նոս գիվին կմտնեն։ Ապիտի գիվը մեջ ուլինի։ Կունը մեջ ուլինի էլի։ Այ գորլն ամեջ է, դի գորլին կանչենք, եթե կմտնի, չէ լավ չէ մետով, այս մնացածին կկանչենք, ինս ու հան, նով հեջան հաջող, իտու կմտնեմ կլասիտ կլով, սանակն է պիտի ստանում,
չիտեր քաշեմ, բայց ոչ փողերի։ Ինքը էլի հետո կփորձենք։ Կփորձենք լիքը չիտերներ քաշենք, տորբեր։ Չիտերներ պիտի քաշենք, տորբեր։ Մի հատ չիտերոներ ձև գիտեմ, այդ երկար ձևով կնկարեմ։ Քան զագրուս կտա։ Ոչ, ես կնկարեմ։ 7-25-ը։ Լավ, էսի ես գիտեմ, որ դա թռնեմ։ Այ հինձ ստե։ Ոտեղ չի։ Լուտաներու համար դե լավ տեղա։ Լավ է։ Կանգանք ես տները, եվ ստեղ ծուց հետ տվե, որ մար չի իչնում։ Մաց այդ քան է հավատալի չի, որ ստեղ մար չի իչնում։ Nothing's wrong.
pues vamos a ver si es el toxiquero. Con muy dulce. Y nicho. No ve, mucho. No, te escucho. A mí no corre por ponerte, me quedé chula. Ahora no veo lo mucho en su right corner, este es mi rope. Yak, yak. Love Rogan, I saw it coming, said the suit.